Վարդան, դուք որևէ կողակից ունեցել եք։ Ոչ, դե այդ տվյալ լեռնագոգցին, որ ասում ասենք երկու եկելա մաքրություն արի, ասենք ես եմ խնդրել, ասենք ին վրա պատճառ են մանգալ, ասենք ես մի մենակ տղամարդ եմ, ասենք եկելա մաքրություն արի, ես վճարել եմ գնացելա։ Բայց մայրիկը ընդ որում ոչ թե մեկ, այլ երկու ամուսնությունից չէ խոսած, ասած մի հատ լավ աղջիկ էր, մյուսը փնտրի էր ձեզանից։ Հա, Վանաձորից իրանք մի օրվա մեջ ամուսնություն էդի որ պատմության գրքի մեջ է գրած, ասենք ես մի օրվա մեջ պիտի ամուսնանամ։ Հղյանալը ինչպես է տեղի ու։ Հա, իմ երեխան հարազատ մի ամսական հանեց, այնքան ստոր աղջիկ էր Քոսյան Հերմինեն, որ նորից կենացեց իմ բարեկամի հետ։